Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, օրերս Դուբայում տեղի ունեցել գործարար Սամվել Ալեքսանյանի որդու Գորի հարսանիքը։ Հարսանեկարարողությունից շատ բան հայտնի չէ, միայն հայտնի է, որ հարսնացուի անունը Ինգա է։ Ալեքսանյանի կինը շողեր իրան հարսի հետ ստորի է հրապարակել, որում ասվում է, որ այսօր իր վարորդն Ինգան է։ Նշենք, որ զույգի հարսանիքը ավելի վաղ էր ծրագրավորած, սակայն երկրում տիրող պատերազմական իրավիճակի պատճառով այն հետաձգվել էր, և ավելի ուշ Ալեքսանյան ընտանիքը որոշեց, որ հարսանիքը պետք է տեղափոխեն Դուբայ, այնտեղ կազմակերպելով խնջույքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։